Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Փայստազորի գնդապետ Հայկ Նահապետյանի շնորհակալություն պարոն Նահապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, 3 Նիկոլ Փաշինյանը ասուլիսով հանդես եկավ, նախ անդրադառնանք այն կարևոր շեշտադրումներին, որոնք ըստ էության պետք էր առանձնացնել, հա։ Նիկոլ Փաշինյանը նորից խոսեց Ադրբեջանի հետ բարեկամության, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասին։ Ինչ կասեք ընդհանրապես գնահատականի առումով, հա, ոչ մի նոր բան չասեց։ Այդ ասելա 90-ականների վերջերին, 2000-ականների սկզբին, իհարկե ոչ որպես առաջին խոսափողի տարնում Լևոն Տեր-Պետրոսյանն էր, բայց այնուհետև ինքը իր մոտեցումները չի փոխել։ Ուղղակի ժամանակի հանգամանքներ բերվում, մեկ-մեկ այդպես ադրբեջանցների վրա հերավորության գործուն հաշվանելով հոխորտում էր, որ Արցախը Հայաստանն է եւ վերջիշն է Ստեփանակերտում այդպես բան գինոցած վիճակում, բայց ինքը իր մոտեցումները չի փոխել, առնում ենք անկեղծ, հա, Ադրբեջանի հետ հարևանություն, Թուրքիայի հետ հարևանություն, տնտեսական ինտեգրացիա եւ այլն եւ այլն։ Հիմա թե դրանից ինչքանով Հայաստանի ազգային պետական շահերը կտուժի, սկզբունքորեն ու Փաշինյանը մտածում է, թե մեր կիսագրագիտ ժողովուրդն էլի մի բան կասենք, այնպես կրուտիտ կանենք, կանցնեն էլի, բայց փոխարենը կրիվ չի լինի, պատերազմ չի լինի, հա, ասենք այնպես համատարած ծաղկում կապրի, ասենք Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության քողի ներքո, ասենք այլասերվածների քանակը, դրանց վերաբերյալ քարոշչությունը, հա, Մել Դալուզյաններ, Լարա Հարունյաններ, այդպես էլ են։ Հիմա դե ուղիղ ասած, որ բանակը նվաճողական, այսպես ասած, խնդիր չի դնելու, ի վերջո ի՞նչ խնդիր ունի այսօր լուծելու մեր 30-ամյա բանակը։ Ես ուզում եմ մի շարք հիմարություններ իսկապես արձագանք, հա, այդ մարդը ոչ բանակից հաշվան հասկանում, ոչ սկզբունքորեն, որ ասում եմ մենք այդ Հայաստանն, հա, ասենք այսպես, Հայաստանը այս գործընթացներում 0 դերակատարում, մենք սուբյեկտ ենք։ Այ մենք օբյեկտ ենք, սուբյեկտը չենք, այսինքն process կա, որտեղ մենք կառավարման ներքո ենք, կա կառավարիչ, կան կառավարիչներ, խոսքս որոշ պետությունների մասին է։ Հա, մենք օբյեկտ ենք դարձել, եւ մենք արտաքին հանգամանքներից, արկա իրողություններից, գերտերությունների շահերի համադրումից կամ բախումից մեզ դիպում են անել այս կամ այն քայլը։ Ընդ որում, եթե 91 թվականից Հայաստանի 3 նախագահներն էլ հասկանալով, որ անկախություն եւ ինքնիշխանություն դրանք հարաբերական հասկացումներ են, նույնիսկ այն ժամանակ Ռուսաստանի համար, հա, ուր մնաց Հայաստանի համար, բայց իրենք իրենց տրված հնարավորությունների սահմանին փորձում են առավելագույն որոշակի ինքնուրույնություն ունենալ, կայացնել պետական ինստիտուտներ, օրինակ այդ նույն բանակը պետական ինստիտուտ է, չէ՞։ Կա գործուն դառնալ տարածաշրջանում, հա, ինչպես ասում են, մեր թաղի մեջ նաև ասողներից մեկը մենք ունենք, այդ թաղ կոչված, ասենք, կամ բակ, կամ փողոց, դա հարավային Կովկասներ, հաղթած բանակ, Արցախ-Հայաստան զինված ուժեր, կայացած Արցախ, հա, իր պետական ինստիտուտներով եւ այլն։ Այդ բոլորը մեզ հնարություն է տալիս մեր փոքր տարածաշրջանում մենք ռոշիկյանով գործոն լինեինք։ Հիմա Փաշյան Նիկոլի մոտ այսպես շուտով կլինի 4 տարի, հա, կառավարման ընթացքում այդ գործոնները կամ այն գործիքակազմը, որտեղ Հայաստանի իշխանությունները դրսի հետ հարաբերվեին, ունենալով այդ կարևորագույն գործոնները, չկա, փաստավոր չկա։ Եվ եթե Փաշյանն ասում է մենք, այդ ոնց որ ինքը ասենք, բանա, Սուրճի բաժակի սուր շուրջ, ասենք, ընկերներով սկսում է գլուխ գովալ, այտենց չկա այդ մենքը, այդ որ ասես մենք հով ա, տղա, մենք հով ա, քո երկրի պետական կարևորագույն թիմեկ ինստիտուտը, բանակը այսօր ջարդախված վիճակում է։ Ես ոստայ եմ ցանկացած նորմալ իշխանություն Հայաստանում արա կարող է վերականգնել հաշված ամիսների ընթացքում։ Ես ինքս այդ համակարգի մարդ եմ, մարդ, որը որ ական իրազեկ էր եւ այս բանն էլ եմ իրազեկ, գիտեմ որակները մեր ժողովրդի, մեր երիտասարդության, մեր սպայակազմի որակները շատ տապ, գիտեմ, ընդ որում պատասխանատու եմ եղել հենց այդ գծի համար, այդ որակները իմանալով եւ այդ որակներով մեր տարիներին ադրբեջանցները, այսպես ասենք, ցիշուվադի նյուժտրավի տարբերակ էր մեր ցանկացած բանակային կորպուսի դեմ կանգնած։
Դա համար մեր ժամանակը պետք ինչպես ասում են մեջ կուղելու, բայց մեջ կուղելու համար սրանք դի չլնեն։ Հիմա պատկերացեք, ասեն, պատմաբան, մանկավարժ, ու գուցե հրաշալի անձնավորություն, բան չունի մասին, չէ, մարդկային որակները այս պահին չեմ գնահատում, որ չեմ շփվել։ Ասենք Պապիկյանը, պաշտպանության նախարար։ Եղբայր այդ մարդը պետք է սովորի շատ բաներ։ Իրենց թվում է, որ մի հոդվածի վերնագիր ու նկարը նայեցին, իրենք արդեն կարող են ոլորտ կառավարել։ Բայց զինվորականները, որոնք 5 տարի ռազմական բուհում են սովորում, մի 10 տարի ծառայում են, հետո գնում են որակավորում են, բարձրացնում ինչ որ ակադեմիայում։ Հետո շատ ավելի բարձր, ասենք Ռուսաստանի դաշտի գլխավոր штаբի ակադեմիայում։ Պատկերացրեք, մեր կրթությունը մի 20 տարի է։ Եթե դուք գումարեն նայեք, հա, մի 15 տարի էլ ասենք ծառայություն, որ հետո բարձրանում են, ասենք կարուրագույն բարձր պաշտոններ։ Այս մարդիկ մտածում են վերնագիր ու նկարով, բայց ոչ չասես, ձեզ ոչ թե պետք է պաշտոն տան, այլ հոգեբույժի մոտ ուղարկեն։ Այս մարդիկ բոլորը իրենց Նապոլեոններու Հիտլերների տեղ են դնում։ Իհարկե Փաշյան Նիկոլին նեյրոլինգվիստիկ ծրագրավորող Պապ Թագավորի Հիսուսի ու Մովսես Մարգարեի բանն են կերպարի մեջ չեն մտցրել։ Այդպես է, ասեմ ձեզ։ Որտեվ հիվանդ են այս մարդիկ, հոգեկան հիվանդություններ ունեն։ Եվ հետեւաբար այդ են տեխնացումներն են, որոնց շատ դյուրին կերպով կարող ես ասենք նեյրոլինգվիստիկ ծրագրավորումը մտցնես որոշ կերպարների մեջ։ Իդեպ այդ նույն կերպարի մեջ նաև Նարի Հունանյանն էին ուցել, ասեմ դա զիմանակ։ Սասի Դավթի կերպարի մեջ, մեկը կար փոքր Մեհերի կերպարի մեջ։ Այն ինչ որ մեր ժողովրդի համար կարևոր է արժեքային առումով, բացարձակ կամ այսպես քննման ենթակա չի, օրինակ Էպոստա մեկ Աստվածաշունչը չէ, այդ կերպարների մեջ են մտցնում։ Նասանել էին էս Փաշյանն էլ մտցրել այդ կերպարների մեջ, մտցողներն էլ էս կամ են ձեզ գիտենք, այդ այլ երկրների հատուկ ծառայությունները իրենց գործակալներն են Հայաստանը։ Տերյաս նորություններից մեկն այն է, ասուլիսի, որ սահմանադրական փոփոխությունները ընդամենը աուդիտ է լինելու եւ ոչ թե փոփոխություն։ Ի վերջո ի՞նչ խնդիր է փորձում սրանով լուծել Նիկոլ Փաշինյանը։ Արդյոք սա նշանակում է, որ պարզապես Ալիև Էրդողան տանդեմի նախապայմանն է իրականացվելու, անկախության հռչակագիր ցեղասպանություն ինչ որ կերպ շտրիխով ջնջելու սահմանադրությունից, թե այլ տարբերակ է։ Դե սկզբից ոնց որ թե կառավարման համակարգի մասն էր խոսքը գնում, ինչով էս հանձնաժողովը ստեղծվել է, քարոզ չկնդաշտում իշխանական եւ մերձ իշխանական լրատվամիջոցները եւ լրագրողները հիմնականում կամ փորձագետները շեշտադրումով էին խոսում, որ փոխվի կառավարման ձևը, հիմնավորումներ էին տալիս եւ այլն եւ այլն։ Սկզբունքորեն ես համաձայն եմ, իմ անձնական կարծիքը այո, կարող եմ առնվազն երկու պետության հետ խորհրդային տարածքի մասին ասել, որտեղ կառավարման ձևը փոխվեց եւ այդ պետությունները եւ տարածքային կորուստ եւ ավեր եւ այսպես ասենք բանկային թույլ վիճակում են Վրաստանն ու Ուկրաինա։ Մեծ հաշվով էլի։ Այսպես ճիշտ է, Ուկրաինան առ երևույթ, հա, եթե նախագահը այդպես չի։ Հիմա ես համաձայն եմ, որ սկզբունքորեն Հայաստանի համար այդ կիսանախագահական եւ այլն, բայց հետո ոնց որ թե այդ մտքից հետ կանգնեցին կամ դա իմիտացիա էր, բայց կարծում եմ սահմանության փոփոխություններ, այո, ստեղ ցեղասպանության խնդիր է կա։ Ամրագրված է, չէ՞, հրճակը գրում են, կա չէ՞ գրված։ Հիմա Թուրքիան պահանջ է դնում։ Ոնց բա, եթե քո հիմնական օրենքում այդ կետերը կա, դու ո՞նց ես ինքդ։ Դե երկրի ուղիղ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ Հայդատի հետ մեկ ինչ կապ ունենք, Սփյուռքն է այդ թեման առաջ մղում։ Դե ինքը ես նորից եմ ասում, ամեն հիմարություն ես չեմ մեկնաբանի, չեմ շնչանկում, մենք, այդ մենք ով է, ինքը իր ընտանիքը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Հիմա թող դիսկուրս բացի։ Ինչ բան է Հայդատ, ասենք իրա գիտելիքների շտեմարանում է այդ բացի, ինչ բան է Հայդատ, եւ այդ Հայդատը որքանով են առնչում Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Դեմը դիսկուրս բացի։ Ինչու՞ շենքում բանը, ասենք, բան, մենք չենք առնչում։ Այդ դու չես առնչում, այսինքն ես իրան նկատի ունեմ։ Որտեղ դու ուրիշ մանդատ իրեն են տվել պարոն Հապետյան 600,000 ընտրող։ Ամեն ինչ ավեր չի։ 600,000 ընտրողից առաջել 18 թվի ապրիլ-մայիս ամսին, ասենք, փողոցները հեղեղված էին, չէ՞։ Շատ ավելի մարդկանցով։ Դեկտեմբերին քավիշը ստացավ, չէ՞։ Այսինքն ամեն ինչ փոփոխվում է եւ մարդը գնահատում է արած գործը։ Ու գիտեք, մարդը շատ իր սխալները ինքնախոստովանել է եւ հետո հրապարակավ ասել է եւ հետո ներողություն խնդրել է ու նկատմամբ որ սխալ արարք հա կատարել դժվար է։
դեպասը։ Հիմա ես առավել քան համոզված եմ, ժողովրդի մի մասը ինքը հասկացել է իր ոչ ճիշտ ընդդրությունը։ Հասկացել է, որ գայթակղվել է մարդը աճող խոսքի։ Օրինակ տիրոջ խոսքով մարդը աճող խոսք եւ ասողն ասացվել եւ լսողը։ Իսկ Փաշինյան Նիկոլը, ինչպես ասում են, ժողովրդին այդ խայծը տվեց մարդը աճող խոսքով, չէ՞։ Հիմա իրական քրիստոնյաները այդ բանին գնահատում են, չէ՞։ Մարդը վատալար քանում, սխալալար քանում։ Հա, բայց մարդը ֆիլտր չուներ, չէ՞, գնահատելու։ Նախկիների նկատմամբ արհեստական ատելության մի լեցումի միջավայր էր քարոշչական ստեղծված, որտեղ ասում են, չէ, ով ուզում է լինի, միայն նախկինը չլինի։ Իդեպ հիմա այդ հոգեվիճակը մեր ժողովրդի որոշ մասը նաև ունի, ասում է, հիմա ով ուզում է լինի տեսականորեն, հա, հինը չլինի, ու Նիկոլը չլինի։ Չէ, կա, չէ, դեսի, անձորում դա դոմինանտ բան է, իդեպ ասում։ Գնահատականա մեր ժողովրդի ճնշող մեծամասնության մոտ։ Եվ այդ առնով այդ հայդատի հետ կապված եւ այլն։ Ինքը ի՞նչ է ուզում ասի, այսպես ասենք, հա։ Հայդատի հետ մենք կապ չունենք, Թուրքիայի հետ հարաբերություն ենք անում, Ադրբեջանի հետ սահմանազատուն սահմանագծում ենք անում, ինչ որ պետք է սկզբունքորեն Ադրբեջանը մի քիչ ավել, մի քիչ պակաս պահանջումա մենք տալիս ենք։ Հա, ինչու ճանապարհներ են բացվում, հետո կուշտ ու երջանիկ չավ բախտավոր ապրում ենք։ Հա, մոտապես մի քիչ էս բան, այսպես ասում, հա, գույները գունավորում եմ այս իրավիճակը, մոտապես այդ մարդուն Սերգո ջան տարբերակն է հիշում ենք։ Քանի Արցախը կա, լավ չեք ապրելու։ Դե հիմա այդ Արցախը այդ մտածողության համար խանգարող լուրջ գործունն է։ Երբ որ Արցախը բուն Արցախ ինքներ անվտանգության երաշխիքը, ոչ թե գործնականում ենք հարուստական ասում ենք Հայաստանը Արցախի անվտանգության եւ այլն, չէ՞։ Այս իրական մտքը չէ։ Ասենք Մոնտենեն շատ լավ գնահատել, որ ասում էր Արցախը որտա՞ն, կփակենք մեր պատմության, չէ՞, վերջին էջը։ Ինչու՞ որ դու շատ ակնհայտ էր Արցախը տալու, բացվում է դուռը դեպի Սյունիք։ Սյունիքը բացվեց, մի հատ մեծ քայլք է սանում, հայտնվում ես Երևանում։ Այսօր արդեն մամուլում հայտնվեց տեղեկություն, որ հայ-թուրքական հարաբերությունների մերձեցման ֆոնին հարցը առաջանալու 102-րդ ռազմավազայի լինել չլինելու հարցը, մասնավորապես այն, որ այսպես ասած ռուսական փշալարերը պետք է հանվեն, քանի որ Հայաստանը եւ Թուրքիան այսպես բաց ճանապարհների քաղաքականություն են տանելու, արդյոք տեսնում եք այդ վտանգը եւ ի վերջո հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը ռուսաստանի քաղաքավարությամբ է արվում, թե ռուսաստանի թիկունքում։ Երկու հարց տվեցիք։ Ունեմ առաջին, ինչ վերաբերվում է 102 ռազմաբազային։ Ժողովրդական այդպես տարածված խոսք ասում է, թռիր նոր հոպասը։ Հիմա ինչ ասել է 102 ռազմաբազը։ 102 ռազմաբազան կոնկրետ խնդիր է կատարում, չէ՞։ Կոնկրետ ՆԱՏՕ-ի դեմ, չէ՞, այսպես ասենք, Թուրքիայի որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր։ Հիմա Ռուսաստանը դեկտեմբերի 15-ից հետո անցել տարվա այդ հայտնի երկու անվտանգության երաշխիքների, հայտնի երկու փաստաթղթերի մեջ ՆԱՏՕ-ի դեմ հստակ կեցվածք ունենում, փաստաթղթերից մեկը կոնկրետ ՆԱՏՕ-ին է չվերաբերում։ Իր ուրեմն բազարները, ստորաբաժանումները հետ խորհրդային տարածքի հանրապետությունները մինչև 97 թվականը, այսինքն Վարշավայի պայմանագրի անդամ երկրների տարածքից դուրս բերել եւ այլն։ Մեծ հաշվով ՆԱՏՕ ասելու մենք հստակ դիմանք այդ միացյալ նահանգը։ Եվ Ռուսաստանի հետ կեցվածքը առայժմ չի փոխվել, ոչ մի չի փոխվել ՆԱՏՕ-ի հանդեպ, այլև հակամարտություն, հակասությունը գնալով ավելի լայն թափաստանում։ Հիվստ այդեմ, հիմա ինչ Ռուսաստանը ասելու է, ես հանել եմ, ինչու՞ համար 44 տարի, չէ՞, եթե չեմ սխալվում, պայմանագիրը կանխում, որ կարող են մնալ։ Որից հանել բան չկա, քարոշչական հնարք է, որտեղ տրամաբանություն չկա, հանի ինչ։ Այսինքն մենք հենց Թուրքիայի հետ լավացան, no problem, եւ 102 բազայի հանելու հերթն ասում, հա։ Այդ Թուրքիայի հետ հլովը ասում, որ բանակցություններ այ չէ գնում։ Օրինակ հիմա Ռուսաստանը, եթե Թուրքիան ասի իմ մի քանի հետ խորհրդային տարածներում դու պես լուրջ մտածես, զենքով, խորհրդականներով, այդ երկու փաստաթղթերից մեկում նաև կետ կա, որ արգելվում է Ռուսաստանը չի ցանկանում տեսնել, նաև ենթակառույցների օգտագործումը։ Այսինքն կարող ոչինչ չունենաս, բայց ասենք օթանավականը օգտագործվի, հա,
ՆԱՏՕ-ի անդամ երկիրը, քո քաղաքացիական օթարականը, որը հնարավոր է նաև ռազմական ինքնաթիռներ ընդունելու եւ այդտեղից տեղափոխվելու միջանկյալ լիսկավորման, Ռուսաստանը այդ միջանկյալը դի չունի։ Եվ այդ առումով այսօր հետ խորթային տարածքում մի քանի պետություններ կան, որոնք որտեղ Թուրքիան գործնականում եւ զորք ունի եւ ուրեմն խորթականներ ունի եւ ռազմատեխնիկական համագործակցություն ունի այդ պետություններ կնքած եւ օգտագործում է այդ երկրների ենթակառուցները ռազմական տեսանկյունից։ Հիմա Ռուսաստանը ասում է, այդ վերաբերումն այդ Թուրքիան չէ, այդ Թուրքիան ինչ պահանջը կատարեց Ռուսաստանի, հիմա դրանից հետո էլ արդեն Հայաստան-Թուրքիա ամեն ինչ լավ է, 102 բազան, հա։ Ապատերիկատություն է իհարկե, ասենք, որից աղբյուր չկա։ Հա, ես ասենք կարդացել եմ Շիրակի մարսպետին են, տիկնոջ թե օրիոր չգիտեմ, Պաղդասարյան, հա։ Այո, Նազելի Պաղդասարյան։ Իրեն են հարցրել, ինչու պատասխաններ ա տվել, ասել ա թե պայմանագիր այսքան տարով է։ Քարը շկան աղբյուր չկա, այսինքն ինչի հիմա վրա պետք է հանի, այդ ինչ ենթադրություն ա, այդ ինչ հայ-թուրքական հետ կապված ամեն ինչ կարգավորվեց։ Ի դեպ, երբ ասում են ցեղասպանությունից հրաժարվել, չէ՞։ Բայց պետություններ կա, որ ընդունել են ցեղասպանությունը, փաստը պետություններից մեկը մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանն ա։ Դուք հասկանում եք, Հայաստանը այդ հրաժարվում է այդ գործընթացներից, որ Ռուսաստանը ղեկավարությունը ինչ ասել, ասում է 95 թվականին իմ դուման ինչ ա ընդունել։ Փաստը չէ, արձանագրելը որտե՞ս բան ա եղել։ Ի դեպ, այս հարցում կարծես Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները արդեն միակարծիք են, երկուսն էլ ճանաչել են։ Ասածս ի՞նչ է, որ Հայաստանը Թուրքիայի հետ հարաբերություններում այս բոլորը քարոշչական դաշտում են։ Քանի դեռ հիմնական խնդիրը չի լուծվել Ռուսաստան ԱՄՆ, հա, այս բախմ օրնակին գնահատվա կարծում եմ արդեն լուծվել է։ Միացյալ Նահանգները Կարիբյան ճգնաժամ 2-ում արդեն իրեն ճանաչել է որպես պարտված, թե ինչպես, եթե հարցը կասեմ, ինչպես, արդեն պարտված է, ես արձանագրում եմ։ Մի երկու օր առաջ արդեն ԱՄՆ նախագահ դրա մասին բարձրացավ։ Այլ բան է, որ դի մեկնաբանը ասած ասած է։ Հիմա ձեր երկրորդ հարցին հայ-թուրքական հարաբերությունները Ռուսաստանի միջնորդության կառավարման թեր թիկունքում, չէ՞, մոտապես այդպես հաշտվեցին։ Հիմա Ռուսաստանի կեցվածքը հետևյալն է, այսինքն մենք այն ինչ որ հիմա հայ-թուրքական, հայ-ադրբեջանական, դա մի քանի աշխարհ ներքև է Ռուսաստան-ԱՄՆ հարաբերությունների, հա, այդ հարաբերություններն է պրոյեկտվում նաև մեր ու մեր հարևանների հետ հարաբերությունները։ Հիմա նայենք ինչ է կատարվում։ Այդ առումով Ռուսաստանի դաշնությունը ակնհայտ ասում է, որ եվրասիական տարածքում մի քանի պետության ազդեցության դիրույթներ դիլն են, ոչ ավել, ոչ պակաս, եւ այդ մի քանի պետության մեջ ոչ եվրոպական երկրներից որից է պետությունը մտնում, ոչ Միացյալ Նահանգները, ասենք ինքը Չինաստանը, Հնդկաստանը, հստակ եվրասիական տարածքում մեր ազդեցության կողմ։ Դեռ մենք չենք գալիս Ամերիկա մարտցամաք, Ավստրալիա, հա, մարտցամաք, բայց կգանք շուտով։ Դա չի ասում, բայց կգանեն, որտեղ այնտեղ լա, ասենք Ամերիկա մարտցամաքում շատ երկրներ ներառնակ լատինական Ամերիկ երկրները Ամերիկայի հակաամերիկյան լուրջ կեցված կունեն։ Ասենք բանա Մեքսիկան։ Ինչու՞ ինչ է կարծում, Վլադիմիր Պուտին պատակարել, ասում է 200 տարի առաջ որ ձեզ նոր արեցիք։ Մեքսիկայից հսկայական տարածք, հիմա Կալիֆոռնիա նահանգն է, չէ՞։ Մեքսիկայից են, չէ՞, վերջը ապօրինի ձևով խլել են, ուժով գրավել են։ Կամ երբ ասում են, որ դուք եկել եք մեր տրանշեմին եք հրթիռներ հարցակողական դնում համակարգերում, ենք չենք եկել Մեքսիկա, Կանադա, դեռև փակագծերում ինքը չասես, բայց հետո բացվեց, էլի։ Մենք էստեղ շատ արագ դեր բարձակարգեցինք, այդ երեք պետության ամը տվել ենք մենք՝ Կուբա, Վենեսուելա, Նիկարագուա, բայց նաև դեռ Մեքսիկան կարող ալինի չբացառում Արգենտինա, այնտեղ դա, այսինքն աշխարհում սկզբունքորեն իրավիճակը փոխվել, եւ քանի դեռ այդ իրավիճակը բարձեցված չի, հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերությունը դա ինչի համատեքստում է։ Եվ հիմա Ռուսաստանը համար կարևոր է, որ Եվրասիականում Ամերիկան դոմինանտ չունի, գերիշխող չունի։ Կարող է չու, դե առավ դուրանում սպառում է եւ նորմալ է, բայց ասող դի չունի, հա։ Եվ այդ առումով Թուրքիան ԱՄՆ-ի ու Անգլիայի ձերքին կարևորագույն գործիքներից մեկն է։ Միջին մերձավոր արևելքում, միջին Ասիայում, հարավային Կովկասում, ընդունում եք, դա իրողություն է։ Հիմա Ռուսաստանի ինչ դանի, չեզոքացնի Թուրքիան, չէ՞։ Չեզոքացման երկու ճանապարհ կա՝ ռազմական ուժով պատերազմ հաղթել, երկրորդ դիվանագիտական ճանապարհով, չէ՞։
առանց պատերազմի։ Հիմա ես կարծում եմ Ռուսաստանը այն քայլեր, որ անում է Թուրքիայի հետ, իրականում Թուրքիան հանում է, Թուրքիային Ռուսաստանը հանում է Ամերիկայի ուղեծրից, որտեվ առաջ Թուրքիան 52 թվականին լինելով ՆԱՏՕ-ի անդամ երկիր, Ամերիկայի ուղեծրում էր, չէ՞, այսպես ասեմ։ Հիմա Ռուսաստանի խնդիրը այդ կարևորագույն օղակը հանելն է։ Եվ անում է, ասենք Թուրքիան ասում է, հա, ես համաձայնեմ, բայց խնդիրներ ունեմ, օրինակ Հայաստանի հետ։ Հիմա վատա թե լավ է, օրինակ Թուրքիայի պաշտոնալատար անձանց մեկ ասել է, որ հայ թուրքական բանակցությունները ճիշտ կլինի, որ մեր պետություններում լինեն։ Ես սկզբունքորեն դեմ եմ։ Մեր քաշային կարգեր Հայաստան-Թուրքիան մենք պարտված վիճակում։ Երեկ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ Անտալիա գնալու է Արարատ Միրզոյանը ստեյության, եթե որևէ բան չփոխվի։ Պաստորեն արդեն ինքս համաձայն են, որ երկու երկրներում տեղի ունենան պաշտոնական հանդիպումներ։ Ուրեմն ես ասում եմ, որ մեզ ձեր չէ տալիս, մեզ ասելու Հայաստանի պետական ազգային շահերի չի բխում, որ այդ հանդիպումները լինեին Լոնդոն-Վաշինգտոններում կամ Լոնդոններում կամ Վաշինգտոններում։ Եվ եթե լինելու է չեզոք տարածքում կամ Հայաստանում ու Թուրքիայում, ապա դա ինքը երկրորդական է լինելու բանակցությունների բուն սեղանի դրված փաստաթղթի վերաբերյալ, այլևս պայմանավորվածություններ ձերկաբերվել, կարծում եմ Մոսկվայում։ Քանի դեռ այդ ձեր չի բերել, մեզ համար շահեկան չի, որտեղ մենք տարբեր քաշային կարգում ենք։ Այլ չեմ ասում բանակցություն վարողների փորձառությունը այդ ոլորտում։ Դուք չափելի է, չէ՞, Ռուբեն Ռուբինյանին ասենք չափես քրչետ, որը երկրի բարձագույն ղեկավար կազմի անդամներից մեկն է, ատոմության խորհրդի ղեկավարներից մեկն է եղել։ Ես չեմ ասում դեսպան, ՆԱՏՕ-ում ԱՄՆ-ում դեսպան, ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ, ՆԱՏՕ-ում Թուրքիայի ներկայացուցիչ, դեսպաններ տարբեր երկրներում, հա, հիմնական մերձավորներն եւ Ճապոնիա։ Եվ այդ առումով է ծեր չի տալիս, որովհետեւ Թուրքիան ասենք երկուսով նստում խոսում են, ինչ։ Եվ մարդկային առումով է Ռուբինյանն անկյուն քշել։ Այդ մարդը, ասենք, ցավոք սրտի, գիտեք, ասենք, ինչքան էլ որ մենք քննադատենք օրվա իշխանություններին, բայց արտաքին քաղաքական հարցերում այդ իշխանությունները չի Հայաստան ներկայացնում։ Իրենք են խոսում։ Դուք Ռուբինյանն են հիստերիկ վիճակ ազգային ժողովում տեսակ։ Ինչ կուզեմ կանեմ, ինչ կուզեմ կբանակցեմ։ Խնդիրը խոսքը չի, խնդիրը այդ պահին իրան ինչքան դյուրին կերպով հնարավոր է հավասարակշռությունից անել։ Բայց հիմա դուք պատկերացնու՞ դիվանային գիտությունը ոչ միայն գիտելիքը, ոչ միայն փորձառությունն է, այլ ինքնա տիրապետում է, հա։ Հակառակորդը կամ բանակցողը քո դիմաց նստողը երբեք չհասկանա, քո մտքերը չկարողանա կարդալ։ Դա նաև մտքի կռիվա չէ գնում, փաստարկներ, հակափաստարկներ։ Դիվանագետը այսպես ասին, օրինակ բանում Մեծ Բրիտանիայում դիվանագետ մասնագիտություն չկա, եթե ասեմ ձեզ։ Կա հետախույզ դիվանագետ, կոչվում է հետախույզ դիվանագետ։ Այսինքն դիվանագետ ինքը հետախույզություն է, եւ հետախույզի այն որակները, որտեղ հետախույզի մտքերը, գործողությունները պետք է առավելագույն հակառակորդի կողմից հնարավոր չլինի բացահայտել, դիվանագետ այդ նույնն է։ Իսկ Ռուբեն Ռուբինյանին որ նայում ես, այդ մարդուն դեմքին նայեցիր, արդեն պարզ է, այդ մարդը ինչ է շնչում, ինչ արտաշնչում, որտեղ ծուղակ կարող ես մտքի ծուղակ սարքել, հա, գցել, փաստի առաջ կանգնացնել, նա թե կարող այնտեղ ինչ-որ հիստերիկ բաներ անի։ Բա հիմա դուք ինչ գտնեք, այդ ճիշտ է, որ ասենք Ռուբինյանը առանցին քաղաքի հանդիպի այնտեղ կամ այստեղ։ Դե իրենց նախկին ուսանողն է, այսպես ասած։ Ես շատ ավելի, գիտեք, շատ ավելի այսպես փորձեմ անաչար լինել։ Իրենց ուսանողն է, իրենց ազդեցության գործակալն է, իրենց գործակալն է, այդ գնահատականները ես մի կողմի վրա եմ դրել։ Գտնում եմ այսպես։ Թեև սկզբունքորեն ես դեմ չեմ այդ գնահատականներին, բայց ես ասում եմ այսպես. կա Ռուբեն Ռուբինյան, Հայաստան ներկայացնող անձ, չէ՞, և կա քաղաք։ Այդ երկու անձը, երբ որ ինչ-որ բան բանակցում են, ես պատկերացնում եմ, թե ինչքան դյուրին կերպով Ռուբեն Ռուբինյանին կարա հավասարակշռում ցանի դիմացինը։ Իսկապես կարող շատ հեշտությամբ։ Դիմա անհավասարակշռ մարդը կամ բարկացած մարդը այն է բանակցությունները, որտեղ սառնասրտությունը պայմաններից մեկն է, հավասարակշռությունը պայմաններից մեկն է։ Մսկն ի սկզբանե բանակցությունները սեղանի մի մարդը, որ ինչ է անելու, որը պարտվելու է, չէ՞։ Դիմացինի փաստարկները ավելի ուժեղալ լինելու, վստահաբար։ Եվ վերջում, օրինակ, ասենք, տեսակետ կար, Թուրքիայի հատուկ ծառայություններն են ժամանակի մշակել, որ ինչ ցեղասպանություն, ոչ մի ցեղասպանություն չէր, այդ դաշնակներն են, բան տերորիստ դաշնակներն են հայերի մեծ մասին սպանել, այդ օր կցում են մեր վրա։
Հետո կարող է Ռուբեն Ռուբինյան դասի, այդ մարդահապացույցներ բերեց էլի։ Հա ճիշտ է, ցեղասպանություն չի եղել։ Այս հասպաներ կարող արվում։ Եվ հետաբար ինչ որ Փաշինյան ասում է, որ այդ հայդատը մեզնից դուր, ցեղասպանության հետ կապած ինչ վատա, որ բան ասենք երկու երկրները բոլնի։ Վատա, ասում լավա, շատ վատա։ Պարոն Ապետյան, դուք անդրադարձաք Կարիբյան կղզիներին, երեք պարզվեց, որ այդ կողմերից քաղաքացի ունեին Հայաստանում մի քանի տարի շարունակ։ Ես Կարիբյան ճգնաժամ ասացի, հա, բայց ես Կարիբյան կղզիներին եմ արդեն անդրադառնում մեծ Բրիտանիայի օֆշորներից։ Այո, այո, Արմեն Սարգսյանի մասին է խոսքը նախագահ, եկ մեծ հետաքննություն էր արվել եւ պարզվել, որ նա բոլորովին այլ երկրի քաղաքացի է եղել, այն փաստաթղթի մասին է խոսքը, որը այսպես ասած տարիներ արդեն պահանջում էին մարդիկ, որ ցույց տար եւ ցույց չեր տալիս, հիմա փաստվում է, որ սա է։ Սա դուք փաստեր ունեք, որ տարիներ շարունակ կոնկրետ այդ քաղաքացիության վերաբերել հարցումներ էր անում իրեն ցույց տալու։ Դե նույնիսկ Զարուհի Փոստանջանը մեծ Բրիտանիայի փորձել հարցը։ Դա տարբեր բաներ են։ Մեծ Բրիտանիայի քաղաքացիության ազնագիրներ, չի ուզում։ Այո։ Եվ բարձրացած Մեծ Բրիտանիայի քաղաքացի չէ, այլ բոլորովին այլ։ Մեծ Բրիտանիայի պահին ճիշտ էր ասում, ասենք սա է ապացույցը։ Բայց հիմա հարց 4 տարի երկի կարևորագույն բարձրագույն պաշտոններից մեկը, երկի գլուխը, սահմանադրության երիաշխավոր, տարածքային ամբողջականության երիաշխավոր պատասխանատու մեկ Փաշտոնյանի վերաբերյալ մեր համապատասխան ծառայությունը ինչա տեղեկանք չեն պատրաստել։ Հա դուք այնքան փորձում եք կամ նրանք ովքեր որ գնում են այնքան պարզամիտ են, որ օրինակ հարցադրում չեն տալիս, ինչու՞ էս 4 տարվա ընթացքում Արմեն Սարգսյան անձի, ընդ որում որևիցե երկրի, այլ երկրի այդ անուն, ազգանուն, հայրանուն, այդ նկարով, այդ ծնդյան տվյալներով, հա, ասենք ուրիշ ինչ երևի այդքան տվյալներով փորձեին երկիր մոլորակի, քանի մոտ 200 մականթամ երկիր կա, հա, պետություն։ Հետո հարցում անեին, քաղաքացիա թե չէ։ Կարևորագույն պայմաններից մեկը, ասենք Նիկոլ Փաշինյանը ի սկզբանե տեղյակ էր։ Ես շատ բարձ հարց եմ տալիս։ Ուրեմն տարբերակ 1, այո, ինքը տեղյակ էր։ Այն ինչ մասին բարձրացանվեց 3։ Տարբերակ 2, եթե տեղյակ չէր այդ դեպքում պատկան կարուսները ընդհանրապես պիտի փակել, ոնց որ փակեցին գյուղնախարությունը, մշակույթը, չէ՞, փակել են, չէ՞, ինչքան գիրը։ Այո։ Գեոդեզիայի քարտեզագրության ինստիտուտը բողականվան տակ, թող փակեին այդ կարուսները, որոնք որ տիստուգեին տեղեկանք պատրաստեին, թող փակեին։ Բայց ոնց կարող 4 տարի համարյա մարդը կարևոր պաշտոնս բարձնել 3.5 տարի եւ մեկը բարձր, չէ՞, 4 տարի։ Շուտով 4-ը կլինի 1-2 ամսից։ Եվ հետո բարձրի, որ այդ անձը ինքը բանա, ալ երկի քաղաքացի է։ Ինքն էլ այդպես պարզամիտ հիմնավորումներ է տալիս եւ այլն։ Իհարկե ինքը շատ լավ գիտեր, որ քաղաքացի է, ինքը իբր դիմել է մեկին, որը որ դի զբաղվի, հետո նա մահացել է, այդ գյուլնաստատի հեքիաթներն է։ Եվ ես կարծում եմ, այսպես Արմեն Սարգսյանը ուղղակի ժամանակին ճողոպրեց Հայաստանից։ Սա պատրվակ է իբր այդ քաղաքացիությամբ, ես կարծում եմ դա պատճառը չի։ Ինչու հենց հիմա, պարոն Ապետյան։ Արմեն Սարգսյանի նման այլ հետխորթային տարածներից ուրեմն պաշտոնատար անձինք նաև բիզնես ոլորտի տնտեսությամբ զբաղվող մեծ առուսներ եւ այլն, օլիգարխներ շուտով, ինչպես ասում են, ճամփուկները կապելու են։ Ասեմ օրինակ, հիմա չհամեմատենք Բելարուսիա հետ, որտեղ Բելարուսիա օլիգարխներ չկան։ Այդպես այդ ժողովուրդը մեկ անգամ եւս ցույց տվեց, որ օտար նվաճողների դեմ ինքը սկզբունքորեն մերունանու կանգնացել, հայերական պատերազմի ժամանակ ցույց տվեց, ամենաշատ զոհերը, ամենաշատ պարտիզանները, որոնք կռվում են գերմանացիների դեմ, բելարուսյաների դեմ։ Եվ այդ ժողովուրդը ծնեց իր արգանդից մեկին, Լուկաշենկո ասաց, որտեղ խորհրդային միության ժամանակ ստեղծված բարիկները, արտադրությունները, արալկու տնտեսությունը, ասենք գյուղատնտեսությունը, այդ սովխոզ կոխոզները բնացին։ Այսինքն այն սովետական կարգի շատ բաներ, հաշաներ, որ ինքնին շրջափակման մեջ է, հա, ինչպես ասում են, գելուգազան Եվրոպայով, ցանկացած բանը ուզում են նվաճել։ Այդ Բելարուս ժողովրդի ուրեմն շնորհն է, որ այդ Լուկաշենկո մարդը ծնվեց։ Բայց եկեք Ղազախստանով նայենք, օլիգարխներ կային,
Նազարբայևի ամբողջ ընտանիքը փոխկապակցած այդ ընտանիքին օլիգարխներ են, չէ՞, հիմա ինչ անի Տոկաևը։ Աշխարհաբար եւ արագ տեմպերով, ինչպես ասում են, կոլակաթափության գործընթաց։ Դեռևս ազգայնացում չի անում, այսինքն 80% նավթի, գազի, ուրանի արտահանում, վերամշակում, եւ որը մեծ բրիտանական ամերիկյան ընկերությունները նա միանգամից չի ասում, որ հասցեները փոխելու են դառնալու ամեր եւ։ Բայց իրավական առումով աշխարհաբար իդեպ ոնց որ Ռուսաստան մարվեց, Վլադիմիր Պուտինը զակոն առազել է պրոդուկցիա, այսպեսի օրենք կարող։ Ռուսաստանի ընդերքի երկիր մոլորակը, այսինքն երկիրը գրավողը, Միացյալ Նահանգների օրենքով դիկար բանանել, օգտագործել եւ Ռուսաստանը չի կարող դրա դեմ առնել, այդ օրենքը փոխվեց։ Պաստորեն Ղազախստանի դեպքերի տրամաբանական շարունակությունը հաշվի առնելով, որ Նազարբայևը դստեր բիզնես գործընկերն է նաեւ Ռուսաստանը։ Դարիգայի մոտ ընկերներ միասին լուրջ ներդրումներ ունեին նավթի արդյունահանման վերամշակման, ուրանի արդյունահանման վերամշակման, իհարկե կար։ Եվ ես չեմ բացառում, որ այդ քննչական մարմինները եւ ազգային անվտանգության կոմիտեն Ղազախստանի, որը ԱԱԾ-ի կառուցն ԱԱԾ-ն է, իրենք հիմա լուրջ քննություններ են սկսել, իրենց երկիրը ոնց է թալանվում, ովքեր են թալանել, ինչքան են թալանել, ոնց են բերելու պետական նոր հիմնադրամը։ Տոկայը փորձում է այսպես անցնցում սահուն կերպով անել, բայց խիստ համառ եւ վճռական է դառնում, հա, նահանջ չունի եւ այդ առումով Արմեն Սարգսյան անունազգանը կարծում եմ շատ դրվագներով այնտեղ որպես նայ միշտորդ իր ամբողջ գործնեությունը, գիտեք ինչ, Արմեն Սարգսյան ֆենոմեն կոչված, եթե ֆենոմեն այդպես, բայց ոչ դրական իմաստով իմ ասում, ինքը միշտորդ դեր պապայա, լավ հարաբերություն է ստեղծում ինչ որ պետությունների ղեկավարների մոտ, այդպես, հա, ծառայություններ առաջարկում, հետո գնումա մեկ ուրիշտեղ եւ հիմնավորումա, որ ինքը այդպիսի կապեր ունի եւ արժի, որ այդ պետության հետ կամ այդ բիզնեսների կամ այդ տնտեսվարող սուբյեկտների հետ հարաբերություններ ստեղծել, արժի։ Եվ ինքը երաշխավորումա, որ այդ գործը, ինչպես ասում են, գլուխ կգա։ Եվ ասեք, որ փայլուն է անում, օրինակ Բաքու Ջեյհան գազամուղը անվնաս ամբողջ պատերազմից դուրս եկավ, ինչի ուղիղ երաշխավորներ։ Ինքը գիտեք, այն մարդկանցից է, որոնք որ գործնականում արդյունք չեն տալիս, հա, պարազիտ են։ Իրանց բնույթով Արմեն Սարգսյան տեսակը պարազիտ է, որտեղ գնում են նախագահների կողքին կանգնում նկարվում, ասենք կարևորագույն պաշտոնատար անձանց, ամեն ինչ անում են, որ գոնե այդ մի նկարը լինի, այդ նկարը իրենց համար մեծ, ասենք, անցաթուղթա, շատ դռներ բացելու, այսպես էլի, ինքը ուզում է свой մարդ դառնա այդ շրջաններում, ինքը միջնորդական ծառայություն է մատուցում, իր ամբողջ գործնեությունը էտա, իր մասնագիտության հետ իր աշխատանքը բացառապես կապ չունի, որպես ֆիզիկոս, որտեղ կրթություն է ստացել, հետո ինչ որ ծրագրավորում եւ այլն, կապ չունի։ Եվ հիմա կարծում եմ իրեն հուշել են, որ ժամանակնա, ինչպես ասում են, ճամփրուկի հետ կապի, ընտանիքը, բիզնեսը, տղան, իր փեսան, թե աղջիկ չունի, բայց փեսա ունի, այսպես, հա, կինը, բիզնեսը, բոլորը այնտեղ է, Մեծ Բրիտանիան է իր հայրենիքը, ճիշտ Մեծ Բրիտանիան երկրորդ հայրենիքն, առաջին հայրենիքը դրամն է, երբ ֆունտ ստերլինգը։ Պարոն Ապետյան, վերջ այս պատմությունը թերթում ենք, թե այնուամենայնիվ բացվելու է, հա, օրինակ այն, որ իր բոլոր ստորագրություններն ու որոշումները փաստորեն ստացվում է, որ անօրինական է, սկսած Նիկոլ Փաշինյանի ընտրությունից։ Եթե Փաշինյան Նիկոլին հուշեն, որ պետք է բացվի, ու պարզվի, որ անօրինական է եւ խորհրդարանը եւ իր պաշտոնավարումը, ասեմ, եթե պարզվի, ասեմ, կամ Փաշինյան Նիկոլին չէ, Հայաստանի իշխանապողությունից հետո ինչ որ մեկի, ասենք նոր իշխանությանը, որը այս իշխանության վերարտադրությունը չի, վստահաբար է բացելու են, ընդ որում այդ բացելը լրիվ իրավական դաշտում է չէ լինելու, ապօրինցին չի արվելու, որոնցի միջազգային կառույց կամ իրենց այսպես շնիկները, որոնք առատուց իրիկուն ստանդարժության հաճում են, հիմնան որից բան չեն կարող ասել, այո, փաստ է, եւ այդ փաստը դրվելու է, առ ոչինչ չա լինելու, իհարկե առ ոչինչ չա լինելու։ Ներառել Փաշնյան Նիկոլի վարչապետի աթոռին նստելը եւ այդ ստատուսը Արմեն Սարգսյանի կողմից ստորագրելու հաստատելը։ Ու վերադառնալու ենք 2018 թվականի մարտ ամսվա իրավիճակին, փաստորեն դրանից հետո ինչ տեղի ունեցել ապօրինի էր։ Անկախ այս նոր փաստի մասին գնահատելուց եւ դրանից հետո ինչ հետևանքներ կարող է տեսականորեն լինի,
Ես գտնում եմ անկախ այս փաստի գոյությունից, այդ ամենի չափորինը եղել է 18-ին եղել է Հայաստանի Հանրապետության իշխանության բռնազավթը 18-ին։ Ուժով, ահաբեկումներով, սահմանական կարգի տապալումով, պետական պահպանության կարևորագույն օբյեկտների գրավումով, այդ բոլորը քրեորեն պատժելի արարքներ են։ Եթե ձեզ թվում է, որ մի 4 տարի անցել է ու մենք մոռացել ենք այդ փաստերն էլ բանը, հա, առ ոչինչ չեն, այդպես չի։ Ես ասում եմ, ցանկացած իշխանություն որ եկա, միայն ռադիոտան գրաման փաստով Փաշյան Նիկոլը կարող է հարցնել ուղիղ աշխատանքային գաղութը, ուրիշ բան չեմ ասում։ Միայն այդ փաստով, որը Սերժ Սարգսյան իշխանության ժամանակ 100 պատշաճի ուշադրություն չդարձվեց, դուք պատկերացնում եք, ասենք Միացյալ Նահանգներում, օրինակ Վաշինգտոնում կամ ասենք Մեծ Բրիտանիայում, Լոնդոնում, ասենք իրանց պետական հեռուստաաշտարակն է գրավում, ասենք հեռուստատեսությունը գրավում են ինչ-որ մարդիկ, ինչ վերաբերում կարնելու։ Հիմա որպեսզի ասեմ, որ դա Փաշյան Նիկոլի գլխին կախված այն հայտնի մազից կախված սուրն է, որ անհրաժեշտ պահին ուղղակի կարող է կտրվի։ Ես չգիտեմ ինչքանով այդ գիտակցում, բայց ես ասում եմ, մեկ օրինակ վերեմ, Տրամպի իշխանության վերջին ամիսներին Մեծ Բրիտանիան դեմոկրատական կուսակցության հետ ամեն ինչ արեց, որ Տրամպը չվերընտրվի, հասան արդյունքի, որքանով կեղծվեց ընտրությունները եւ այլն այդ այլ հարցը, բայց մի քանի հարյուր Տրամպի կողմնակիցներ կապիտոլիումը, չէ՞, կոնգրես շենքը չգրավել, թե Սպիտակ տուններ գրոհեցին, ներս մտան, թե կապիտոլիումներ, կոնգրես շենքը։ Եվ ինչ եղավ, հիմա քանի հարյուր հոգի դատվում են, ընդ որում բացարձակապես շենքի գրավումը որպես MPC-ին կոտրելով ոստիկանների նկատմամբ բռնություն, ոնց որ ռադիո տալու, չի եղել։ Բայց քանի հարյուր հոգի նստած են եւ լուրջ հոտվածներով, ճիշտ է, իսկ ի՞նչ անում։ Իմ վարդը պետությունս դրա մարա, բա արվել է, խախտում է արվել, հա, ընդ որում որակումը դրա գիրս ոնց որակվեցին, նույն Բայդենի կողմից իր անդամության գծով խորհրդականի տերորիստն է, նրանք տերորիստներ, օրինակ Ղազախստանում այդ ցույցերանոցները տերորիստներ չէին, իրենք էին ասում, բայց նրանք օրինակ տերորիստներ են։ Իդեպ դատվողների մասին այսօր լուրջ հոդվածներով մարդիկ կալանավորված են, քաղաքական գործիչներ նկատի ունեմ, քաղաքտիվիստներ, բայց երեք նորընտիր, այսպես ասած, մարդու իրավունքների պաշտպանը հայտարարեց, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Ինչ կասեք այս մասին եւ ըստ էության ո՞րն է միբի առաքելությունը լինելու այս փուլում այսպիսի կերպարով։ Դուք այդ արդարադատության նախկին փոխնախարարի մասին եք ասում, որ հիմա մի մարդու իրավունքների պաշտպան։ Ով Ստամբուլյան կոնվենցիայի ակտիվ ջատագովներից էր։ Գոնե ես եւ դու հրաշալի այդ օրիորդի, ես որքան գիտեմ, ամուսնացած չէ, այդ օրիորդի գործնեության մասին բավականին քաջոտեղ ենք։ Այս այլասերբացների, բղձվածների իրավունքների պաշտպանության, քարոշության իրավունքի, երեխաների իրավունքի անվան ներքո ընտանիք ներխուժելու, քանդելու եւ այն այդ գործնեության տեղեկ են, կարծում եմ, որ ժամանակներս այդ թեմաներով մենք համատեղ բականին շատ գործ ունենք անելու, որովհետեւ պատական չէ օրիորդին այդ պաշտոնի նշանակելը, գործեր ունեն իրենք անելու, մենք էլ ունենք վստահաբար դրա դեմ առնել, ոչ որ նախկինում ենք առել։ Հիմա ձեր հարցի այն մասին, թե գիտեք, այսպես ասեմ, էլի Փաշյան Նիկոլը ինքը հրաշալի գիտի, որ ինքը կարճ ժամանակ հետո գնացող է, ընդհանրապես իրան երաշխիքներ է պետք, ես վստահեցնում եմ, իր ճամբարում խուճապ կա, բական լուրջ խուճապ, ինքը փորձում է լծակները պահել եւ այլն եւ այլն, այնց բլիթի եւ մտրակի քաղաքականությամբ պարգեւա վճարները, բյուջեն լափելը, այդ բլիթը ինքը թույլ է տալիս, նաև կոմպրոմատ է վերցնում, հա, հավաքում է, մտրակն էլ, որ եթե որից մեկը անդիմացավ, ասենք կոմպրոմատ են դնում սեղանին, հա, եւ հաջորդ օրից հետականում իր, ասենք, կարևորագույն որոշումը, օրինակ մի պատգամ, որ տիկին կար մակարնով, չեմ ուզում ասեմ, անունը Լուսինե Բադալյան, եթե չեմ սխալվում, Փաշյան Նիկոլը ինքը հասկանում է, որ ինքը հավես չի, ինքը գնալու է։ Եվ այս պատերազմի ժամանակ այդ
կորուստները, որ մենք ունացել ենք, այդ արյունը, որ թափել է, այդ հազարավոր տղաները, որոնք հաշման թամեն, ով այդ շրջանները չի շփվել, ով չի ապրել, ինքը սկզբունքորեն չի պատկերացնում, ինչ տառապանքների մեջով են իրենք անցնում եւ իրեն տանիքի անդամները։ Հասկանում եք, հանապազորեն հացը աշխատելու սոցիալական առումով որոշակի լիարժեքություն ձեռք բերելու, այդ տառապանքը զովում ես, ոնց որ ասած, գնում ես ընտանիքի անդամները ցավը ապրում են, հետո այդ վերքաշչենը բրս պյանում ա, չէ՞։ Համոզված եք, որ այդպես է։ Այս հաշմանդամները, որոնք հազարավոր են, ես այդ շրջանի շատ լավ գիտեմ, մարդկանց և հոգեվիճակը գիտեմ, որ դա ամուր կյանքի ընթացքում այդ ոնց որ բաց վերք լինի, վստահաբար եմ ասում։ Հիմա այս բոլորը նաև պատասխանատվության առուծի բաժին ենք ունի։ Այդ կարգի մարդիկ, ասենք, երբ որ այլևս էլ իշխանություն բան չեն, իրենք կամ հարբեցող են դառնում, հա, որովհետև չեն կարող անընդհատ իր հասցեին, օրինակ, լսել այդ ինչ որ ես ասում եմ, հա, օրինակ, ես կարծում եմ, որ քաղ բանտարկյալների բավոր հաստվեցիք, այդ տղաների մի մասը, որոնք որ բան են, ասենք, իրենց խիստ խոսքի հետևանքով են, իրենք ճաղավանդակի հետևում, ասենք, նույն Գառնիկը, հա, Իսագուլյան խիստ էր ասում, Աշոտ Մինասյան խիստ էր ասում, Արուշը Արուշանյան խիստ էր ասում, Նարեկը Մանթաշյան խիստ էր ասում, դեղ ով կա, որ մոռացել է։ Եվ ասում եմ, այս կարգի մարդիկ Փաշինյանը, վերջում ասեմ, ինչ է դառնում այս ճակատագիրը, որտեղ ոչ առաջինն է, ոչ վերջինը, հարբեցող կամ թմրամոլ են դառնալու, վերջում էլ կամ իրանք կախելու են, իրանք գնալու են կամուրջից գցեն, կամ իրանք են կախելու։ Արմեն Սարգսյանը Մեծ Բրիտանիա ուներ փախնելու, ուր է գնալու Նիկոլ Փաշինյանը։ Այդ իրենից պետք է հարցնեմ, ես ինչ իմանամ։ Դու ասում ես Կանադայում ատուն առել, Կինը Միացյալ Նահանգներում տարածները։ Էական է, ինչի՞, ես նոց եմ ասում, ախր իրենք մտածում են, որ իրենք իրենց մտքերը, իրենց հոգեվիճակը կարան կառավարեն։ Էներ այնպիսի մարդիկ, որոնք ոչ այդ գիտելիքը փորձարությունը, ոչ կամային որակնելու ներքին նեյությունն այդպիսին։ Հա, մենք դա ենք Փաշինյան Նիկոլին ինչքան դյուրին կերպով, որ ասենք կարող ես էքսցենտրիկ անձնավորություն, դյուրագրգիր, բան, հիստերիկ կեցվածքով, հա, այդ հոգեբանները բնութագրում են մարդկանց որոշակի տիպաժներով, հա, այս մարդը պոտենցիալ հարբեցող, թմրամոլ, վերջում էլ ինքնասպանություն գործող անձնավորություն է, վերջ ես ալնելու, վստահաբար վերջ ես ա, իրենք մտածում են, դե հիմա փող ենք աշխատել, ենք ընդեղ վիլաներ ունենք, մտքեր կբարբաջենք, դա չի, կամ էլ որ փոշմանում են, ասում են, թե ինչ, նույնիսկ այս փողը մեզ ոչինչ չի տալիս, մենք կտրվել ենք մեր բնական միջավայրից, օրինակ մեր հայրենիքից, չէ՞, ուզում ենք հետ գանք, համաձայն եմ, ամեն ինչ թողնենք, բայց ամեն դեպքում այդ հայրենիքը, այդ հոգեհարազատությունը, մարդիկ, հա, վանոն գնացու մնաց, չէ՞, դրսում, իրոք դժվար է դրսում այսպես ապրելը, հիմա ասենք կարող ժամանակին Արմեն Սարգսյանը հետ չի գա, օրինակ ես համոզված եմ, բայց ասենք նույն Նիկոլը, Նիկոլի նման մարդիկ, օրինակ կարող ուզենան հետ գալ, բայց քանի որ իրենք բավական իրազեկ անձինք են եւ գիտեն բաները, որը ցանկալի չի, որ հրապարականացի, օրինակ ինքը կարող ագնի Բերեզովսկոյը, Բերեզովսկոյն ինչու կախեցին, իր թիկնապահը, ընդրում կախվել էր այդ մարդի այն բարձրությունից, որ ֆիզիկապես ինքը չէ կարող, Մոսադի բարձրաշան նախկին պաշտոնաթող գնդապետ էր, իր թիկնապահը։ Այս ֆոնին ընդդիմությունը անելիք չունի, սպասել է, որ այսպես ասած իրադարձությունները իրենք իրենց հունով ավարտվեն, թե ի վերջո պիտի ավելի այսպես ասած շկուն եւ ավելի ակտիվ լինի այս փուլում։ Ընդդիմություն, դուք ասում եք ընդդիմությունը պրոցես սկսի, այսինքն ինքը դառնա պրոցեսի սուբյեկտ, իր օբյեկտը դառնա ժողովուրդ, հա, ընդդիմությունը մեկ անգամ եւս ցույց տվեց խորհրդարանական ընդդիմությունը, թեև կա նաեւ արտախորհրդական, որ ինքը ցանկություն չունի սկզբունքորեն պրոցես սկսելու, ասենք կարող են գնահատել իրավիճակը, խիստ ասել, խիստ կեցված խորհրդանում, հա, արտախորհրդականը խիստ կեցված խորհրդանից դուրս, դրանց այդ ընդդիմության տասնյակ անձիկ առավել ակտիվ եւս քրեական գործերի ներքին, բայց որպես այդպիսի պրոցես, որքանով որ ես եմ գնահատում, տեսնում, Հայաստանը չի սկսելու։ Այո, ես կարծում եմ Հայաստանում պրոցես կսկսի արտաքին ազդակների ներքո, արտաքին։ Այդ ազդակները, որ լինեն ընդդիմության եւ ներկայացուցիչներ եւ կուսակցություններ, շատ արագ իրենք այսպես իրավիճակի փոփոխության համահունչ կեցված կդրսեւորեն, իսկ այդ իրավիճակի փոփոխությունը
դա իշխանապողցեն շեփորն է հնչելու։ Այսինքն Փաշինյան, Նիկոլի դարաշրջանը ալևս ավարտված է, նա պիտի գնա։ Հիմա ինչ երաշխիքներով որտեղ է գնալու, ինչ անելու, դա ինքը եւ այն պետությունները, այն հատուկ ծառայությունները, ում հետ ինքը առնչում շփվում է, իրենք են որոշելու։ Ես չեմ ուզում գուշակությունների կամ տրամաբանական ինչ-որ վերլուծությունների բան անել, դա այս պայն այդ թեմայով անշնակալ գործա, բայց այնուամենայնիվ այդ 7 տարի հետո ու՞մ չի, որովհետև ես նայում եմ եւ գնահատում եմ, որ Միացյալ Նահանգները այլևս ընդունում է Ռուսաստանի որպես ատոմային գերտերության կարգավիճակը, արդեն ընդունել է Բայդենը 3 օր առաջ իր խոսքում, իր ասուլիսի ժամանակ ինքս հետաքրքիր միտք ասել, ինչպես ասում են, շան գլուխը ինձ այդ մտքի մեջ է թաղված, ասած բառացի միգուցե չկարողանամ, բայց իմաստը ասեմ, ասած Ռուսաստանը եթե ատոմային տերություն չլիներ, ապա ինքը դոմինանտ չէր լինի աշխարհում։ Հիմա շարունակությունը հասկանանք ինչ է փաստում Բայդենը, ասում որ Ռուսաստանը ատոմային տերություն է, չէ՞, ուրեմն ինքը դոմինանտ է աշխարհում, այսինքն ինքը գերտերություն է ատոմային, իսկ դա ինչ նշանակում, որ Միացյալ Նահանգները ընդունում են Ռուսաստանի ատոմային գերտերության փաստը, իսկ դա ինչ նշանակում, այն նշանակում է, որ Կարիբյան ճգնաժամ 2 այս պրոցեսի ժամանակ Միացյալ Նահանգները ընկրկելու է, որովհետև Ռուսաստանը ոչ էլ ոչ պատրաստական է գնալու, եւ դա այդ երկրի նախագահն ասել, առանց Ռուսաստանի երկրի ֆուլուրակը մեզ ինչ, ասկես դա կռի լինի, ես ոչ էլ ոչ գնացող է։ Եվ ըստ այդմ Միացյալ Նահանգները ընդունելու է եւ ընդունել է այն իրողությունը, որ Ռուսաստանը այլևս ռազմական առումով թիմեք գերտերությունն է, եւ Ռուսաստանը իր պայմանները թելադրում է։ Ժամ առ ժամ լարվում է իրավիճակը Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև, ինչ ազդեցություն է ունենալու այս ամենը մեր վրա եւ այս իշխանությանն էլ, հա, եթե համարենք, որ ինչ-որ փուլում հեռացնելու ենք, ինչ ենք ունենալու, որն է մեր ապագան։ Նախ մենք չենք հեռացնելու, վերջից կա հեռացնողները հեռացնեն, մենք կարձանագրենք այդ փաստը, ժողովուրդը ընդհանրապես փաստը կարձանագրի, սա առաջին։ Ուկրաինայի հետ կապված կարծում եմ Միացյալ Նահանգները հիմա գիտեք ինչ, Ռուսաստանի վերջնագիր ընդունելա ղեկավար կազմը որոշել են, իրենք ընդունում են վերջնագիրը, իրենք ընդունում են, որ իրենք պարտված են եւ Ռուսաստանի պայմանները իրենք կատարելու, բայց այսպես են ասել մոտավորապես, որ Ուկրաինան, մենք կարող ենք օգնել, օժանդակել Ուկրաինան կռիվ անել Ռուսաստանի հետ, բայց քանի որ մենք պետություն ենք, որտեղ ամեն մեկ մարդու քաղաքացու կյանքը մեր համար մեծագույն արժեքն է, այս դեմագոգիայով, իսկ Ուկրաինայում քանի տասնյակ միլիոն քաղաքացի ապրում, մենք համոզեցինք, հորդորեցինք, որ Ուկրաինան այնուամենայնիվ չպատերազմի Ռուսաստանի դեմ, այլ որոշակի զիջումների գնա, եւ այդ խաղության դրոշը մեր ձեռքում, այ եթե մենք չասենք Ուկրաինան այնուամենայնիվ պատրաստ բներ, հիմա մենք Ուկրաինային հորդորում ենք, որ ինքը չպատերազմի եւ ընդունի Ռուսաստանի պայմանները։ Իհարկե մենք հորդորում ենք նաեւ եվրոպական երկրներին ընդունել Ռուսաստանի պայմանները։ Իդեպ ասեմ ձեզ, ՆԱՏՕ-ն առաջարկել էր Շվեդիան եւ Ֆինլանդիան դառնալ անդամ ՆԱՏՕ-ի, մերժվել է։ Բուլղարիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր, ասում է, ես իմ երկիր, իմ զորքը պետք չի ՆԱՏՕ-ի։ Ռումինիան 3 ասենք կեցվածքեր դրսևորի, որ այդքան էլ ճիշտ չի, էլի ՆԱՏՕ-ի ներկայությունին տարածքում, սա գիտեք ինչ է նշանակում, սա հնչում է այդ երկրներում շատ շուտով իշխանապողության շեփորը, այնպես ինչպես 1944-ին երբ խորհրդային բանակը մտավ Եվրոպա, եվրոպական շատ երկրներ, որոնք համագործակցել են նացիստական Գերմանիայի հետ, հաշված օրերի ընթացքում կամ հաշված ժամերի ընթացքում այդ երկրում եղավ իշխանապողություն եւ սովետական բանակի հրամանատարության ըստ արժանավոր դիմավորեցին այլևս նոր իշխանությունները, նոր իրողությունների պայմաններով։ Նույնը հիմա այդ գործընթացը սկսել է Եվրոպայում։ Արմեն Սարգսյանը ճամփրուկները կապել, ճողոպրել, սա դրա տրամաբանության մեջ է։ Ուղղակի մի բան հիշեցնեմ, Արմեն Սարգսյանի եւ բոլոր նրանց բաղ, ովքեր հանցանք են կատարել լրջագույն անցալ, խոսքը տնտեսականի մասին չի։ Այս պատերազմի ժամանակ մեր կորուստները, որի
մեջ իրանք պատասխանություն են կրում։ Որտեղ էլ որ գնա, օրակի խորհրդային միության մի դրվագ ասեմ, 45-ին Ստալինի ամբողջական պահանջով Միացյալ Նահանգների եւ դաշնակիցներին հանձնված թվով 20,000 կազակներ, որոնք կռվել են խորհրդային միության դեմ եւ հանձնվել էին ամերիկացիներին ու անգլիացիներին, անգլիական ուրեմն ազդեցության գոտում էին գտնվում Գերմանիայի, հուսնալով որ հիմա կծառայեն, ասենք անգլիացիներին, էլ խորհրդային միության դեմ, Ստալինի պահանջով 20,000-ը վերադարձվեցին։ 20,000-ն էլ մահապատիժ ստացան։ Այդպես ուժեղը, երբ որ ասում է իմ երկրի հանցագործներին, որոնք ավել են գործել, որոնք պատասխանատու են մարդկանց կյանքի համար, երկրի ավերի համար, պարտավոր ենք վերադարձնել բոլորին անխտիր ուժեղ իրավունքով, թեև նաև իրավունքի ուժով, այսինքն այդ մարդը այս երկրի տարածքում հանցակա գործել, հետ են բերելու։ Այնպես որ մի բացառեք բոլոր նրանք, ովքեր որ ճողոպ են Արմեն Սարգսյանի նման, անհրաժեշտ պայն կարող է հետ բերվեն, այլևս որպես պոտենցիալ մեղադրյալ, հետո դատանը վճուրը կկայացնի իր կատարած հանցանքի չափով։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։